Ինչ վիճակում է հիմա աղետի գոտին, արդյոք այս 37 տարիների ընթացքում վերացել է աղետի գոտի հասկացությունը։ Հա, դուրս է եկել։ Արդեն լավ վիճակում է, հակին բնակիչներ նոր տներ են ստացել, ամենք իրանք իրանց համար ապրում են Պալաճը։ Նորմալ վիճակում է։ Շատ լավ։ Լրիվ։ Բավականին լավ։ Չէ, չի վերացվել։ Ո՞վ է վերացրել։ Էլի քիշեն, էլի շո, քիշե, չշուղը չիշե։ Այդ երբեք մինչև մեր մահը չի վերանա։ Ինչու՞, այ ինչու եք այդպես կարծում։ Այդպես եմ ես կարծում, ամեն մարդու իր ապրածը, վիշտը, ամեն ինչն էլ երբեք մինչև մահը չի վերանում։ Թե սոցիալապես, թե հոգեպես մարդիկ շատ վատ վիճակում են։ Ինձ տուն ունեմ, իմ տղեկը չունեն։ Դոմգում են ապրում, առսօր Գերմանիայի սարքած դոմգներն ա։ Դե տուն չունեմ, աղջիկ ջան, վագոն տնակը եմ ապրեմ։ Ես հերթագրված եմ քաղաքապետարանը, ասում է 27 թվին արդեն սպիտակ եմ ուշադրություն դարձնեն, տներ սարքեն։ Կապրենք, եթե ապրենք, չէ, չկտնանք։ Հա, շատ մարդ կա, որ բնակարաններ չունեն։ Ուրա թե վերացված է։ Չէ։ Ոչ մի բան չի փոխվել, ինչ պետք է։ Չեք տենում, ժողովրդի վիճակը լավ չի։ Ես չգիտեմ ինչ վիճակում եմ, բայց մինչև հիմա ես վտարային տան մեջ եմ ապրում։ Դե կան, ինչ չկա, կան, որ հլա դեռ տնական պայմաններում են ապրում։ Տեսնում եք, էլ ինչ ասեմ։ Աղետի են, ասաղ աղետ ա, էլի։ Ամբողջ երկիրն աղետի գոտի, ինչ եք հարցնում։ Իսկ ում ղեկավարման տարիներին են ավելի շատ շինարարական աշխատանքներ կատարվել եւ մարդիկ տնակներից նոր տներ են տեղափոխվել։ 90-ական թվականներին։ Այն ժամանակ, հա, այն ժամանակ Քոչարյան չէր։ Քոչարյան չէր, Քոչարյանն էր, ես Քոչարյանին գիտեմ, ուրիշին չգիտեմ, չեմ հետևել։ Քոչարյանի ժամանակով է սկսվել կառուցվել Սպիտակը։ Դե նախկինները երևի, հիմա լավի չկա էլի։ Ամենքն էլ իրանց հերթին իրանց հնարավորությունների չափ արել են։ Էս լավ է։ Քլքոլյան հիմա չկա, շինարարություն չկա, շենքեր չեն պատրաստում։ Ադի գոտին լավ վիճակում ա, բայց մինչև Փաշինյանն էին արել։ Բնակարանաշինություն կարելի ա ասել ավարտվել ա, էլ սա ստեղ ոչ մի բան որ սարքվում ա, էն թվերին ինչ սարքեցին, ասենք, էս շենքերը, բաները էդ ա։ Դա Ռոբերտ Քոչարյանի այդ համահայկական հիմնադրամի էն ժամանակվա գումարներով։